Եթե TikTok-ում քեզ մեկը դզել ա, բայց կապ չունի, որ TikTok-ի կեսը իրան բզել ա, նշանվի հետը, մտի TikTok։ Եթե ուզում ես քեզ դուրսը ճանաչեն, մատով ցույց տան, բայց կապ չունի որ մատով, մտի TikTok։ Աղանդավոր, տաղանդավոր, խաբեբա ես, մտի TikTok։ Տունը ունես ճղած կեպի ու հագել ես ժոսկի ռեպի, յո, մտի TikTok։ Անդաստիարակ երեխա ես, գիշերվա ժամը 3-ն ա, մաման էլ գնացել ա գործի, որ որձերին փորձի, մի հապաղի, մտի TikTok։ Եթե կարմիր խնձորը քո համար ուղղակի միրգ ա ու ախպորդ տանձին չի, կծի, մտի TikTok, խնձորը։ Դու ինտելեկտ չունես, քոնը IQ չի, քոնը YQ ա, մտի TikTok։ Այսինքն, կուկուին նայի։ Իսկ եթե դու թվարկածներիս հետ կապ չունես ու գիտես, որ կռվի բուն ես, գործ չունես, ախպերս, ավելի լավ ա թողես ելես։ Հա, մի բան է, մրցույթ կա, ով ա առաջի հիմարը, որ պիտի գրի՝ «Էս թվարկածներից ո՞րն էիք դուք»։ Գնաց։